գիտենք յուրաքանչյուր գրքի տպագրության համար անգտահատելի եւ շատ կարեւոր է գրքի մասնագիտական խմբագիրների դերը։ Քանի որ նրանց կարողությունները, դիտողությունները հնարավորություն են տալիս գիրքը դարձնել անթերի եւ ընթերցողի դատին հանձնել ամբողջական առաջարկներով եւ եզրակացություններով աշխատություն։ Այս առումով թերևս մեծ է գրքի մասնագիտական խմբագիր, իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Հայաստանի Հանրապետության վաստակավոր իրավաբան Գևորգ Դանելյանի դերը։ Պարոն Դանելյան, աշխատությունը խմբագրելիս ի՞նչ հետաքրքիր մտքեր են առաջացել, ի՞նչ տեսանկյունից եք սկսել ճանաչել հեղինակին եւ ինչպիսի հարգանք է ձևավորվել։ Արդյոք հեղինակին նորովի եք բացատրել։ Բացահայտել կներեք։ Խնդրում եմ նաև անդրադարձ կատարել գրքում արձացվածի նախնդիրների եւ դրանց արդիականությանը։ Խնդրեմ, պարոն Դանելյան։ Շնորհակալություն ողջույն երաշխիքի սրբազան, շատ աջելի է նաև ձեր ներկայությունը խոսում այս միջոցառմանը։ Ինձ համար անսպասելի էր, երբ Ավետիք առաջին անգամ հանդիպեց ինձ հետ, ասաց, որ ունի նման նախաձեռնություն, եւ ցանկանում է, որ ես դինեմ գլխավոր խմբագիր, ասացի, բայց թերևս դա ձեր հետաքրքրասիրությունների շրջանակներից դուրս է։ Ասեց, այո, տվյակ եմ, բայց հիմնավորեց, որ դուրս դինելով հանդերձ, կարպե պիտանի լինել, եւ իսկապես պիտանի եղա։ Սա մեկ ասեցի, լավ, ես քեզ այնքան եմ վստահում, որ կարող եմ ուղղակի համաձայնվել, բակավիցերը բացվեմ, հա։ Որ պարզապես իմ ազգանը լինի, եթե հարմար է գտնում, ասեց, ոչ, ես ուզում եմ, որ դուք խմբագրեք։ Լավ, ասեցի, դուք շատ նման եք ձեր ղեկավարին, Հարությունյան Գագիկին, որտեղ նա էր մի անգամ, երբ աշխատանք առաջարկեց խմբագրել, ասեցի, դա պարոն Հարությունյան, կարող եմ ես ուղղակի համաձայնվել, ասեց, ոչ, ես ուզում եմ, խմբագրեք։ Լավ, ասեցի, համաձայնեմ, խմբագրեցի, իրոք խմբագրեցի, սրբագրեցի անգամ, բայց ասեցի, պայմանը հետևյալն է, դու գիտեք, որ ես ներգրավված եմ Արցախյան շարժման, ես բոլոր ինչի՞ց է նաև քաղաքական գործընթացներին, եւ պետքա ձեր աջակցությունը ես տեսնեմ։ Ես գիտեմ, դուք կաք, բայց մի քիչ ավելին եւ իրավական ասպեկտներով, դա ժամանակ նաեւ ինձ են դիմում Արցախի իշխանությունները, մի քանի օր առաջ նաեւ խմբակցությունները նախագահային դրության հետ կապված, թե միշտ հարցեր ծագում են, ասենք Սանդրության 168-ի մոտվածում գրված էր, թե երկու տեխնացումներն են ասում հաջորդ փուլ, ասում են, բայց եթե մենք մի տեխնացում ենք առաջադրում, մի տեխնացում ոնց է ասնի հաջորդ փուլ, հարցեր են, որոնք բնականաբար ծագում են, եւ այս տեսանկյունից ասի Ավետիք նաեւ ինձ պետք է իհարկե բոլոր սկզբունքային հարցերի լուծումը ես կտամ, բայց ինձ աջակցությունը պետք է հաստատել, պատրաստել, ինչի՞ չեն նաեւ որոշել, այդ արդեն չեմ կարող բոլոր գծերը բացել, եւ ես ստացա միանշանակ եւ դրական պատասխան, եւ դրա նաեւ կիրառումը։ Շատ կարևոր աշխատանք է տարվել։ Ես միշտ Հարությունյան Ավետիքին գնահատել եմ երկու ասպեկտով։ Առաջինը, որ ինքը շատ կարևոր աշխատանք հետազոտություն կատարեց հանրաքվեի հետ կապված 91 թվականի դեկտեմբերի 10-ին, մանրամասն արխիվային փաստաթղթերով ուսումնասիրել է առանց որևէ ինչ-որ վերապահումների կամ նախապաշարմունքների օբյեկտիվորեն բացահայտել է իրավիճակը։ Եվ այդ փաստաթուղթը, այդ վերլուծությունը կարծում եմ վաղտևս իրոք պիտանի կլինի։ Հիմա միգուցե շատերին թվաթե դրա ժամանակը չի, բայց ավելի քան հենց դրա ժամանակն է։ Եվ երկրորդ, որ իմ ավակ ընկերոջ, որին ես շփվել եմ, ուղղակի գործը դեպքերի վերմամբ, որտեղ Մոսկվայում եմ ուսանել, մոտ 3 տարի ասպիրանտուրա եմ, շատ լավ ճանաչել եմ Վլադիմիր Մերսիսյանցի ակադեմիկոս, եւ հասկացա, որ Ավետիք Հարությունյանը իր երկրպագուներից մեկն է, ոչ միայն երկրպագու, այլ ուսումնասիրում է նոր ասպեկտներ է բացահայտում, իսկ Վլադիմիր Մերսիսյանցը դա իսկապես համապատասխան թիվ 1 իրավակ է։ Դեռ այն ժամանակ է ես ասում, որ այդպես է, բայց զարմանալիորեն կարծես թե սովետական միության տիրույթում դրա մասին խոսել է մի փոքր խնդրահարույց էր։ Միակ մարդն էր, որը կուսակցության անդամ չէր, բայց քաղաքական ուղղության սեկտոր էր ղեկավարում։ Եվ միակ մարդն էր, որին միշտ առաջադրում էին ակադեմիկոս ու միշտ դեմ էին քվերքում, բոլորը գովաբանում էին։ Պատկերացրեք, գիտխորտում 22 հոգի, 17 հոգի գովաբանում էին, բայց 22 հոգի դեմ էին քվերքում, բայց ինքը շատ հանգիստ դրան նայում էր։ Եվ հետո, երբ արդեն չկար սովետական միությունը, Զորկինը, ցամբարական դատարանի նախագահը, ասաց, որ
եթե ռուս իրավաբաններին դա իրեն համարում են ռուս իրավաբան, փորձենք դասակարգել, առաջինը պետք է համարենք Վլադիկ Ներսյանցին, ցավոք մնացած 4 տեղերը բաց են, նոր 5-րդը կարող է ինչ-որ մեկը լինել։ Բայց այս է իրականությունը եւ այդ տեսակունից ինձ համար շատ շահեկան է, որ դրանով զբաղվում է հրապարակված Ավետիք Հարությունյանը։ Կրոն եւ իրավունք։ Ես այս դա նկատեցի, առանձնադառնալով ձեր հարցի, որ այստեղ շատ ճիշտ հարցադրումներ են արծարծված, որովհետև շատ հաճախ իրավագետները մի տեսակ ուրախանում են, հա, որ կարողանում են բացահայտել իբրեւ իրավունքի մեջ կրոնի որոշ դրսևորումներ, ախր իրավունքը հենց կրոնից է ծագել, ոչ թե կրոնի զուգահեռ ձևավորվել, հենց կրոնից է ծագել։ Ավելին ասեմ, որ բոլոր անկան տնտեսակարգերը, կառուցակարգերը դարձյալ կրոնի արդյունք են։ Ինչ չեք ունեցել աշխարհիկ դատարաններ, այդ դատարանները եղել են կրոնական կառույցը, ինքը եկեղեցին իրականացրել են նաև և ԶԱԿՍ-ի գործողություն, և նոտարի, և դատական այդ բոլոր գործողությունները իրականացվել են եկեղեցական կարգով։ Հետո դրանք անցել են աշխարհիկ դատարաններին, և թե մենք ինչ-որ նմանություն պետք է փնտրենք, նմանություն չկա, անգամ ասեմ սովետական միությունում կամա թե ակամա հիմքերին ընդունել Սուրբ գիրքը, թեպետ երեք աթեիստներ էին։ Սովետական միության սահմանադրությունում սրբազան տերմինը, սրբազան տերմինը 3 անգամ օգտագործված է։ Պատկերացրեք աթեիստական սահմանադրությունն, ասենք երկրի պաշտպանությունը համարվել յուրաքանչյուրի սրբազան պարտքը։ Գերեվային, որովհետև չեն կարող չգրել, որտեղ աշխարհանկալման այդ դիտումը են գտնվում։ Իրավունքի փիլիսոփայությունը ինձ համար ինչ է, եւ ես այդ առումով Ավետիք Հարությունյանի հետ համամիտ եմ, օրինաչափությունների բացահայտում։ Եթե մենք չենք պատկերացնում օրինաչափությունները, մենք մնում ենք իրավիճակային լուծումների ազդեցության տակ։ Հրաշալի իրավիճակային լուծումներ են տալիս, խորամանկ այսօրվա, այսօրվա պահի համար մենք շատ լավ լուծումներ ենք գտնում, փոխեց իրավիճակը մենք չկանք։ Կներեք մի օրինակ պետք է բերեմ, հա, ասենք երբ արտակարգ դրություն հայտարարվեց, իրավիճակը փոխվել է, չէ՞, զգացի, որ պատրաստականություն, պատրաստ չեն ուղղակի այս նոր իրավիճակին արտակարգ դրությանը արձագանքելու, որտեղ սա լրիվ այլ իրավիճակ է։ Իրենք սովոր են իրավիճակային լուծումների, ընդհանուր օրինաչափություններ, գաղափարներ, չէ՞, դա մի քիչ անհասկանալի է, դժվար է ընկալելը, բացատրելը, կիրառելը, եւ այլն։ Եվ երբ ասացին, որ նայեք, արտակարգ դրությունը կարող է տվել առավելագույնը 60 օր, եթե շատ լավ ժամկետ է, որպեսզի դու կարողանաք պատրաստել, բայց տվեց մոտ մի տարի, համարը մի տարի։ Ինչի՞, որովհետեւ շատերին թվում է, թե քանի կա հիվանդություն, այդ կա պետք է լինի արտակարգ դրություն։ Ինչտեղ պետք է շատ կաշ պատրաստվեին դրան, եւ կարողանային օրենքները փոխեին, նաև կազմակերպչական, եւ երբ ասենք նշանակեցին պարետ, որ ընդհանրապես պետք է համակարգեր, պարետ իրեն պատկերացրեց ընդհանրապես գործադիր իշխանության ներկայացիչ, ասեն նորմատիվ ապեր, հենց առաջիկան է նորմատիվապես ստորագրեց։ Հասկանալի է, չէ՞, որ համակարգումը ոչ մի կապ չունի գործադիր իշխանության հետ, բայց քանի որ այդ օրինաշարությունները ընկալելը, հասկացնելը, առավելևս կիրառելը դժվար է, մենք ասենք է ինչ շատ լավ դիապետ ունենք, ինչ ավելի ձյուրին է։ Եվ մենք հարգանք ունենք ընդհանրապես փիլիսոփաների նկատմամբ, ինչի, որովհետև իրավագետների յուրաքանչյուրը շատ լավ գիտե, այստեղ է նաև ինքոմի շատ հարգված ընդունված Վահե Թորոսյանը, որը ևս մասնագիտական կտրվածքով շատ մոտ է և իրավունքի փիլիսոփայությանը, և կառուցմանքների պատմությանը, և մենք ունենք առաջիկան ծրագրեր, սրբազան ջան, ենք ուզում ենք, որ հայ իրավունքի օնթոլոգիա պատրաստել, Ավետիքին ևս կներառենք, որտեղ մենք ուզում ենք, եթե մենք դա չենք անում, արդեն ես մեղադրում եմ ասեմ, հա, Մխիթար Գոշա շատ հետաքրքիր մտածող, բայց ի՞նչ ադրբեջանցի է ցակումը։ Ուրեմն երևի թե մենք պետք է ստիպած մի փոքր մեր ժամանակից տրամադրենք, նաև լրջորեն աշխատենք դրա վրա, եւ ես կարող ուժերը կապ։ Հիմա ինչի համար են պետք օրինաչափությունները։ Մի օրինակ բերեմ մասնոր փիլիսոփաները, ոնը գիտեք, մեզ համար հայտնաբերել են իշխանությունների բաժանման սկզբունքը։ Դա իրավաբանների խելքի բանը չէ, մեղմ ասած, մենք շատ կարողացել ենք դա անկալել, ոնց որ թե չէ, շատ դեպքերում ես տեսնում, վիճում ենք թե արդյոք տարանջատում, թե բաժանում, երրորդական, չորրորդական հարցերի շուրջը, կամ ասեմ, փիլիսոփաները մեզ հրանցրել են մի այլ կարևոր պոստուլատ, որ մեր ազատությունը ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է ուրիշի ազատությունը։ Մենք սա շատ մեխանիկորեն ենք հասկացել։ Նկատում եմ Սամվելության 39 հոդվածը և ասում ենք, հա, եթե իմ իրավունքը, օրինակ, հավաք իրականացնելու խանգարեց ինչ-որ մեկի հանգստի իրավունքը, ես այդտեղ պետք է դադարեցնեմ։ Չկա նման բան։
Փիլիսոփաները սա նկատի չեն ունեցել, որ պետքա դրեք մաթեմատիկորեն չափեք։ Հենց սկսվեց մեկ իրավունքը, ոչ իմ իրավունքը կարող է շարունակվել այլ այնտեղ, որոնց այդ դեպքում երբ ուրիշի իրավունքները սկսվեն են։ Խոսքը ոչ թե իրավունքը սկսվելու կամ ավարտելու մասին է, այլ իրավունքի կշռի, որ իրավունքն է ավելի կարևոր եւ ինչքան կարող է տևել։ Դու չես պեսի որևէ իրավունք դու չես կարող երբևիցե իրագործել։ Քանի դեռ ես իրավունքի ինքնությունը չեմ խաթարել, ես կարող եմ այդ իրավունքը իրականացնել։ Այս տեսանկյունից կարծում եմ, սա ուսումնական ձեռնարկ է, շատ բաներ ավետիկա գրել է հնարավորինս հանրամատչելի, ես համարում դա ընդունելի։ Հաջորդ կարելի, երբ արդեն կլինի մենագրություն, այստեղ մենք մեր ակնկալիքները կմեծանան, եւ նույնիսկ ես ողջունել եմ, ասել նույնիսկ որտեղ որ ես նկատել եմ շարադրանքը չափից դուրս խրթին գիտական, ասել եմ տես, ոնց որ թե մեր ուսանողները կարող են դա չհասկանալ, մենք իրենց պետք է պատրաստենք, որ իրանքի փիլիսոփայության միջոցով իրենք կարողանան առօրյական այս խնդիրներ լուծել եւ փակուղեր առաջ չկանգնել։ Այսքանը, շատ շնորհակալ եմ, կարծում եմ այս աշխատանքը կունենա շարունակություն։ Նա չգիտեմ, երիտասարդ օշտված, ավելի հետաքրքիր ես մարդու չեմ հանդիպել այս առումով, եւ պատահական չի, որ ինքն էլ համարվում է ակադեմիկոս Վլադիկ Ներսիսյանցի, չգիտեմ, ոնց ասեմ, կումիր ասեմ, ինչ բառ ասեմ, իսկապես դժվար է մեզ իրեն հասնել, հետևորդ, հա, որովհետեւ Վլադիկ Ներսիսյանցը իսկապես անհասկանալի մարդ էր։ Ես ասում եմ, ամեն անգամ իր հետ խոսում էի, վերածում էր դա փոքրիկ բանավեճի, միշտ ինձ հետ չէր համաձայն, վերջում ասում էր, դուք ճիշտ եք, ուղղակի ես չէի համաձայնում, որ դուք կարողանաք այսպես բոլոր ուժերը գերկենտրոնացնել, ասում եմ, հոբես դու գիտեք ինչ ապրումների մեջ եմ ես ընկնում, ինչև է։ Շատ լավ աշխատանք, Հատի ջան, շնորհակալ ենք, շնորհակալ, շնորհակալ ենք նաև դեկանին, մեր տեկինքարինային, որ աջակցել է գնահատել աշխատանքը, ինքես կարող ճանապարհ աջակց։ Շնորհակալ ենք Արմենյան, հետաքրքիր անդրադարձի եւ հանգամանալից վերլուծության համար։